Քրեական ոստիկանության թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի վարչության և Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Երևանի բնակիչ 31-ամյա և 32-ամյա երկու երիտասարդ պարբերաբար տեղադրված վայրերից ձեռք են բերում խոշոր չափերի տարբեր տեսակի թմրամիջոցներ և տելեգրամյան հավելվածի միջոցով զբաղվում դրանց իրացմամբ։ Համատեղ իրացնելով օպերատիվ տեղեկությունները և համագործակցելով քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ծառայողների հետ, պարզվել է, որ նշված երիտասարդները դեկտեմբերի 18-ին իրացնելու նպատակով Արմավիր քաղաքի Իսահակյան փողոցի հարակից ջրատարի մոտակայքից ձեռք են բերելու առանձնապես խոշոր չափի թմրամիջոց։ Իրավապահները նշված վայրում երիտասարդներին հայտնաբերել, ձերբակալել և տեղափոխել են քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչություն։ Ձերբակալվելիս նրանք 32-ամյա երիտասարդի վարած Կիա մակնիշի մեքենայով փորձել են փախուստի դիմել, ինչը կանխվել է։ 32-ամյա երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանա տեսակի թմրամիջոց և մոխրացած հետքերով կացուցիչ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում դատարանի որոշմամբ խուզարկվել է հատուկ պահպանվող տարածք տեղափոխված Կիա մակնիշի մեքենան։ Հայտնաբերվել է 1 կիլոգրամ 155 գրամ մարիխուանայի նմանվող զանգված։ Երևանի բնակիչ 31 և 32-ամյա երիտասարդները կալանավորվել են։ Կատարվում է նախաքննություն։ Ծանուցում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։